Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ 44-օրյա պատերազմից հետո անհետացած զենքի մեծ քանակ ունենք։ Կառավարության նիստում նա նշել է, որ հարցը քննարկվել է նաև անվտանգության խորհրդում, իսկ ներքին գործերի նախարարին հանձնարարական է տրվել ապօրինի զենք զինամթերքի փնտրտուքի հետ կապված մեթոդաբանությունները վերանայելու հարցով։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն էլ նշել է, որ Հայաստանում այս տարվա 8 ամիսների ընթացքում առանձնապես ծանր հանցագործությունների թիվը 17.8% աճել է։ Դատախազը մտահոգիչ է համարում, որ աճել են զենքի գործադրման առանձնապես ծանր հանցագործությունների դեպքերը։ Գլխավոր դատախազությունն ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործով սեպտեմբերի 9-ին հերթական հաշտության համաձայնությունն է կնքել։ Արդյունքում հոգուտ Հայաստանի Հանրապետության կփոխանցվի շուրջ $500,000. Նշվում է, որ պաշտպանության նախկին փոխնախարար Ալիկ Միրզաբեկյանը եւ նրան փոխկապակցված անձինք պարտավորվել են հոգուտ Հայաստանի փոխանցել $200,000,000. Դա կազմում է ընդհանուր հայցագնի 79%-ը։ Հաշտության համաձայնությունը ներկայացվել է հակակոռուպցիոն դատարան հաստատման։ Նախորդին ձերբակալվել են Շիրակի մարզպետարանի մեկ պաշտոնյա, Գյումրիի դպրոցներից մեկի տնորենն ու փոխտնորենը։ Ազատությանը հայտնել են հակակոռուպցիոն կոմիտեից, այլ մանրամասներ չհաղորդելով։ Այստեղ նշել են միայն, որ քննվում է վերջիններիս կալանքի հարցը։ Ազատության տեղեկություններով ձերբակալված պաշտոնյան Շիրակի մարզպետարանի կրթության վարչության պետ Հրայր Կարապետյանն է։ Ամիսներ առաջ կաշառք վերցնելու մեղադրանքով կալանավորվել էին Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Խաչատուր Խնձրցյանը եւ բաժնի ավակ մասնագետներից մեկը։ Բաքուն բանակցություններ է վարում Իրանի տարածքով հաղորդակցության ուղիների բացման համար, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան Հաջիզադեն։ Նա նաև ասել է, թե Հայաստանը իբր խեղաթյուրում է նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարությունը։ Փաստաթղթի 9-րդ կետը հստակ պարտավորություններ է նշում հաղորդակցության ուղիների բացման վերաբերյալ։ Եթե Հայաստանը պնդում է իր ներկայիս դիրքորոշումը, ապա Ադրբեջանն այլ ընտրանքային տարբերակներ ունի։ Եթե Հայաստանը շարունակում է ինքնամեկուսացման քաղաքականությունը, ապա դա իր ընտրությունն է, ասել է ադրբեջանցի Պաշտոնյան։ Երեք ազգային ժողովի ամբիոնից Նիկոլ Փաշինյանը կրկին հայտարարել է, Հայաստանը պատրաստ է ապահովել և խավորել անվտանգությունը Ադրբեջանի և Նախիջևանի միջև, այնպես ինչպես գրված է նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետում։ Եվրախորհրդի խորհրդանական վեհաժողով վերադառնալու համար Ադրբեջանը պետք է առանց որևէ նախապայմանների հետևի վեհաժողովի կանոններին, հայտարարել է կառույցում Գերմանիայի պատվիրակության ղեկավար Ֆրանկ Շվաբեն, արձագանքելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունը, թե Ադրբեջան ԵԽԽՎ պատգամավորների մուտքի արգելքը կվերացվի վեհաժողովում ադրբեջանական պատվիրակության իրավունքների վերականգնումից հետո։ ԵԽԽՎ-ն չի կարող շանտաժի ենթարկվել, պայմանները շատ պարզ են։ Ադրբեջանը պետք է պահպանի խորհրդանական վեհաժողովի բոլոր կանոնները առանց եթեի ու բայցի, քաղբանտարկյալները պետք է ազատ արձակվեն։ Իսկ Ադրբեջանը պետք է լիովին համագործակցի խոշտանգումների դեմ կոմիտեի հետ։ Եվ իհարկե մուտքի արգելքներ չպետք է լինեն, նշել է գերմանացի պատգամավորը X-ի իր էջում։ ԱՄՆ-ն Ուկրաինային ավելի քան $700,000,000 կհատկացնի էներգիայի վերականգնման, մարդասիրական աջակցության և ականաձերծման համար։ Կիևում հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Նա մանրամասնել է, $325,000,000 կհատկացվի էներգահամակարգի վերականգնման, $290,000,000 մարդասիրական աջակցության, $102,000,000 էլ ականաձերծման համար։ Բլինքենի հետ Կիև այցելած Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Դեվիդ Լեմին իր հերթին հայտարարել է, որպես աջակցություն Ուկրաինային առնվազն $800,000,000 հատկացնելու մասին։